Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն այսօր անկախության տոնի առիթով այցելեց Էջմիածնի և Երևանի ծննդատներ։ Շնորհավորեց և իր հայրապետական օրհնությունը բաշխեց նորածիններին, նրանց մայրերին և բուժհաստատության աշխատակիցներին։ Սեպտեմբերի 21-ին Էջմիածնի ծննդատանը 6 երեխա է ծնվել։ Այս հիվանդանոցը սպասարկում է ոչ միայն Էջմիածին քաղաքին, այլև հարակից գյուղերին։ Այս պահին բաժանմունքում 16 նորածին կա։ Վեհապար հայրապետի այցը հաճելի անակնկալ էր բժիշկների և մայրիկների համար։ Շատ պատահական էր, որ վեհապարը եկավ, շատ զգացված ենք և աստուք ամոք ամեն ինչ լավ լինի։ Նախ անսպասելի էր, ճիշտ ասած առաջի անգամ էի տեսնում ու շնորհակալություն եմ հայտնում վեհապարից, որ նման գեղեցիկ նվեր մատուցեց մեզ։ Ո՞ր երրորդը։ Երրորդը։ Վեհապար հայրապետին հատկապես ուրախացնում էր այն լուրը, որ նորածինները ընտանիքի երրորդ կամ չորրորդ զավակն են։ Նորին սրբությունը շնորհավորեց մայրության բերկրանքին արժանացած կանանց, օրհնեց նորածիններին։ Շատ լավ զգացին ծնդաբերողները իրենց, որովհետև արժանացել էին վեհապարի տեսությանը և նվերներ ստացան, որոնց համար էլ շնորհակալություն հայտնեցին իրենք, կարևորն է նա, որ իրանց երեխաների հետ օրհնեց վեհապարը իրանց։ Օրհնեց մամաներին և երեխաներին և ցանկացավ առողջություն, երկարատև կյանք։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։Նույն օրը վեհապար հայրապետն այցելեց նաև Երևանի Հանրապետական հիվանդանոցի ծննդատուն։ Առողջապահության նախարար Արմեն Մուրադյանի, հիվանդանոցի տնօրեն Ռազմիկ Աբրահամյանի և սրբազան հայրերի ուղեկցությամբ ամենայն հայոց կաթողիկոսը եղավ տարբեր հարկաբաժինների հիվանդասենյակներում։ Առաջինը վեհապարի օրհնությունը ստացան այս ամսվա հերոսները՝ սեպտեմբերի 3-ին ծնված քարյակ երեխաները։ Գորիս Թիթունյանների ընտանիքում արդեն որոշել են՝ մյուս աշնանը մկրտելու են բոլոր երեխաներին, մկրտության օրն էլ են ընտրել՝ Տաթևի վանքի 1111 ամյակի տոնին։ Լրիվ Աստծո պարգ է, ոնց որ Աստծո կոդն էր ուղարկված վերևից հենց մեր ընտանիքին, որտեղ ամուսինը շատ էր սիրում երեխան, ու ինձ միշտ ասում էր, մեր տանը շատ երեխաներ պիտի լինե, Աստված էր ինձ խնայեց, մի անգամից 4 երեխա պարգևեցի։ Աստված օրհնի ձեզ, զորացնի ձեզ, բարի ազատություն։ Նորին սրբությունն իր օրհնությունը բաշխեց բոլոր նորածիններին, մայրերին և ծննդաբերության սպասող կանանց, մաղթեց, որ հանուն ազգի զորության շատ երեխաներ ունենան։ Վեհապարը եղավ նաև վերակենդանացման բաժանմունքում, օրհնեց և աղոթեց կյուվեզներում բժիշկների հսկողության տակ մեծացող երեխաների համար։ Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի առիթով մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Եկեղեցիների համաշխարհային խորհրդի միջեկեղեցական կլոր սեղան բարեկորցական հիմնադրամի կողմից մայրերն ու նորածինները նվերներ ստացան։ Հիմնական նպատակը այցելության անկախության տոնին ընդառաջ ուրախանալ, աղոթք բարձրացնել բոլոր փոքրիկների համար և հույս ունենալ, որ այս փոքրիկները մեր երկրի ապագան ավելի լավը պիտի դարձնեն։ Այս է վեհապարի ցանկությունը, սա է։ Հրաժեշտից առաջ հայրապետն օրհնեց Հանրապետական ծննդատան նորաբաց մատուռը և սրբապատկեր նվիրեց։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Սեպտեմբերի 19-ին Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ Տեր Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանը ուղեկցությամբ Տեր Գևորգ, Տեր Թադեոս, Տեր Սեփու քահանաների մեկնեց Ռուսաստանի Դաշնության Օրենբուրգ քաղաք՝ օծելու նոր կառուցվող եկեղեցու հիմերը։ Աղոթատունը կառուցվում է տեղի հայ համայնքի ջանքերով։ Եզրասրբազանի հանդիսապետությամբ եկեղեցականները նախ գինով ու ջրով լվացին, ապա սրբալույս մուրոնով օծեցին 16 հիմնակարերը։ Սրբագործված այս վեմերի վրա շուտով կբարձրանա աղոթատունը, որնի շուրջը կհավաքի Օրենբուրգում հաստատված ավելի քան 10,000 հայի, կկազմակերպի նրանց հոգևոր կյանքը և ազգային ինքնության պահպանման երաշխիք կդառնա։
Եկեղեցու շինարարությունը նախատեսվում է ավարտել 2019 թվականին։ Հայկական եկեղեցաշինական ավանդույթներով կառուցվող աղոթատունը կարող է տեղավորել շուրջ 300 մարդու։ Սրբազան հայրը հույս հայտնեց, որ այսօրը իբրև հոգևոր զարթոնքի սկիզբ պատմական կդառնա Օրենբուրգ քաղաքի հայության համար։ Ապա եզրասրբազանը հոգևոր դասի մասնակցությամբ ոցեց Հայաստանից բերված խաչքարը, ավարտին իր հայրական օրնությունը բաշխեց ներկաներին։ Կատարվեց առաջին մկրտությունը։ Ալվարդ Նազարյան, Գագիկ Խոդիկյան, Եկեղեցական կյանք, Օրենբուրգ։ Շիրակի թեմի Բանդիվան համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 19-րդ դարում և շատ ու շատ եկեղեցիների նման խորհրդային տարիներին վերածվել ամբարի, ապա աստիճանաբար վնասվել ու քայքայվել։ Գյուղացիները պատմում են, որ իրենց մշտապես տանջել է հայրենի աղոթատան այդ վիճակը։ Տոնորերին առանց զանգակատան ու խաչի վանքը միևնույնն է, իր շուրջ է համախմբել մարդկանց, եկել են աղոթել, մոմ վառել, բայց կարոտ եղել պատարագի ու ժամերգության։ Օրերս Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը կատարեց եկեղեցու խաչի ու զանգերի օրհնության ու ուծման արարողություն։ Յուղը տվյալ պահին մեծ խանդավառություն է ապրում, 1909 թվականին կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին այսօր հիմնանորոգվել է Գենիկ և Դավիթ Կարաբեդյաններ ընտանիքի կողմից, նրանք նույնպես մեր համայնքի բնակիչներն են արմատներով, նրանց հայրը և մայրը, նրանց պապերը ամբողջը գյուղում են թաղված և հետաքրքրայինը, որ Կարաբեդյանները երբեք չեն մոռացել մեր գյուղը։ Ես կուզենայի, որ այս գյուղի ժողովուրդը ավելի լավ ապրեր, ավելի լավ հնարավորություններ ունենար։ Դա փոքր սկիզբ է։ 2009 թվականին մինչև եկեղեցու հիմնանորոգումը Սրբազանն ուծեց իջման սեղանը և առաջին պատարագը մատուցեց եկեղեցուն, հիշում է գյուղապետը։ Ամասիայի տարածաշրջանի 24 գյուղերի հավատացյալները անգամ ոտքով գալիս էին Սուրբ Աստվածածին։ Կարապետյան ընտանիքի բարերարությամբ ոչ միայն հիմնանորոգվել է 160 քառակուսի մետր տարածքով եկեղեցին, պահպանելով նախկին տեսքը, այլև կառուցվել է նոր զանգակատուն, տեղադրվել խաչքար, իսկ առաջիկա շաբաթվա ընթացքում կբարեկարգվի նաև բակը։ Վերականգնման ժամանակ օգտագործվել են հենց նույն եկեղեցու քարերը։ Եկեղեցին շատ հին էր և փլուզված ամբողջությամբ, բայց պետք էր վերականգնել, քանդել, նորը կառուցել չէր կարելի։ Եվ դրա համար հատահատ առանցին քանդել և նորը կառուցել ենք, թողնելով իր հին տեսքը և հին դիրքը։ Իհարկե զանգակատունը նոր է կառուցվել լրիվ, աղբյուրը նոր է կառուցվել, խաչը նոր է տրվել, դրամուտքը նոր է կառուցվել, ինչպես տեսնում եք, ամեն ինչ նորմալ եղել է, կար ժամանակահատվածում, մոտապես 4-4.5 ամսում կարողացանք հասցնել։ Համայնքապետարանը հողահատկացում է արել եկեղեցու շուրջը բարեկարգելու և կանաչապատելու համար։ Նախատեսվում է աշխատանքներն ամբողջությամբ ավարտին հասցնել մինչև եկեղեցու օծումը։ Եկեղեցու զանգերի ու խաչերի օծումը տոնում էին ողջ գյուղով, բայց ամենից շատ ուրախացել էին տարեցները։ Սա հրաշք գործ է, սա նման հրաշք, թող բոլորի մոտ այդ սերը արթնանա, Աստծո դուռը միշտ բաց լինի։ Մեր ու ձեր կողմից լքված եկեղեցին հիմա հրաշալի տեսք ունի, ասաց առաջնորդ Սրբազանը, հիշեցնելով, որ եկեղեցին մնայուն արժեք է։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։ Մեր երկրի անկախության 25-ամյակի միջոցառումների առիթով աշխարհի տարբեր տեղերից այսօրերին Հայաստան են ժամանել մեր հայրենակիցները։ Կանադայի հայոց թեմի առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանի գլխավորությամբ ուխտավորների 30 հոգանոց խումբը հյուրընկալվեց Մայրաթոռում։ Ուխտավորները հիմնականում Մոնրեալի առաջնորդանիստ եկեղեցու ծխական համայնքի անդամներն են։ Եկել են ստանալու ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունը։ Ոմանք առաջին անգամ են հայրենիքում, շփվել են հայրենակիցների հետ, առնչվել հոգևոր ու մշակութային կյանքին և ընդհանրապես հայ մարդու կենցաղին ու խնդիրներին։ Երբ որ անսկիզբին ծնողքս եկած էին, աշչապ չէր, հիմա առաջ բավական առաջ կացած եք և գմախտեմ սրդես ալավելի լավը լա։ Եվ դորին կապ տեսնենք և ուրախանանք ցեզիա մեզի համար։ Կանադայի հայոց թեմը կազմավորվել է 1984 թվականին, երջանկահիշատակ
Վազգեն առաջինի կոնդակով։ Առաջնորդանիստը Մոնրեալի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է։ 2010 թվականի տվյալներով Կանադայում բնակվում է շուրջ 81,500 հայ։ Ներկայումս հայ առաքելական եկեղեցիներ գործում են Մոնրեալում, Տորոնտոյում, Լավալում, Վանկուվերում եւ այլուր։ Թեմն ակտիվ մասնակցություն ունի հայաստանյան կյանքին, իրականացնում է սոցիալական տարբեր ծրագրեր։ Քանապահով ընտանիքների օգնության ծրագիրը CFF-ը, որի միջոցով շուրջ 1200 երեխաներ այս տարիներին կարողացել են օգտվել այդ ծրագրի սահմաններում։ Եվ նաև Սիմայի ծրագիրն է գործում թեմում, որ երիտասարդներ գալիս են Հայաստան և ապրելով ընտանիքներում, հեռավոր շրջաններում նորոգում են կամ խաղահրապարակներ, աշխատանքային երիտասարդական այդպիսի մի ծրագիր է, որ տարիներ շարունակ գործում է։ Կանադայում բնակվող մեր հայրենակիցների մեծ մասը հայախոս է, վստահեցնում է Սրբազան հայրը։ Թեմում կանոնավոր կերպով գործում է Կիրակնորիա դպրոցը, որտեղ երեխաներին հայերեն են սովորեցնում, ցանոթացնում հայ եկեղեցու պատմությանը։ Կանադայում գործում է 11 եկեղեցի, բոլորն ունեն իրենց ծխական խորհուրդը։ Թեմական կյանքն ընդհանուր առմամբ ակտիվ է, ասում է Աբգար Սրբազանը։ Եկեղեցու համար առավել մտահոգիչ է խառնամուսնությունների հարցը, որն արդեն հատում է 70%-ի սահմանը։ Եկեղեցին ամեն ինչ ձեռնարկում է, որպեսզի կարողանա այս երիտասարդական ծրագրերի ճանապարհով պահել հայրենիքը։ Հայոց հայրապետը նրանց հետ խոսեց մեր 25-ամյա անկախ երկրի խնդիրների, բաց թողումների ու ձեռքբերումների մասին, բարձր գնահատեց Կանադայում ապրող հայորդիների ջանքերը, որոնք ցուցաբերվում են ի նպաստ հայ ժողովրդի բարեկեցության, մեր երկրի կարիքների։ Հորդորեց նույն կերպ շարունակել հայանպաստ ու եկեղեցանը վերգործունեությունը։ Իդեպ ապրիլյան քարորիա պատերազմից հետո Կանադայի հայոց թեմը շուրջ 100 000 դոլար է նվիրաբերել հայոց բանակին։ Անշուշտ ամենքս չունենք թրամական կարողությունը, որքան քոս ֆաբրիկաներ հիմնենք, բայց թերևս կգրնանք ուրիշ ցևեր խորիլ, որ մեր օգտագործությունը բերենք երկրին, որ դնդեսությունը զարգանա, բայց դեսածս հուսահատական չէ։ Այո, խեղճություններ կան, փառավոր բաներ կան անոր գողքին։ Մեկ բանը, որ ինձ շատ կուրախացնի, հայկական մշակույթը եւ արվեստի մագարտակը աշխարի ովևէ մեկ երկրի յետ չի մնար, նույնիսկ քերազանց է շատ մի երկրների։ Հերեք մեր 25-րդ ամիակն էր եւ մեր զինվորությունը տեսամ, մեր զինվորներին տեսամ, ինձ համար անհավատալի էր եւ չանց ունեցանք, որ կաթողիկոսի հետ համբերություն դստվենք, դա մեզ համար մեծ, ինձ համար բախտավորություն էր, ամեն ինչը շատ լավ անցավ։ Ուխտավորները մեկնելու են նաև Սյունիքի ու Արցախի սրբավայրեր, որ Կանադա վերադառնան նոր լիցքով ու տպավորություններով։ Անուշ Առաքելյան, Գարեգին Պապոյան, եկեղեցական կյանք։ Մեկ շաբաթից Մայրաթուր Սուրբ Էջմիածնի Միրլյան բժշկական կենտրոնում շականակագեղձի վիրահատություններ կկատարվեն նոր քվանտոլազերային սարքով, որը կրկնակի հզոր է իր նախորդից։ Քվանտոլազերը տարածաշրջանում միակն է, այն իր նախորդի պես Հայաստանի հասել Ամերիկա բնական վանի բժիշկ, երիկամային փոխպատվաստման ծրագրի ղեկավար և Արևմտյան բժշկական կենտրոնի տնօրեն Կարո Դերցակյանի բարերարությամբ։ Պետք է ծուսմունքները դրվին, հավանաբար մի քանի կոզողությունները միասին պիտի անենք, որ նորություններուն իրենց տեղեկացնենք այս գործիքին, և արդեն իրենք գործ ունին հարգավոր այս գործիքին դերաբերելու։ Իսմիրլյան կենտրոնը և ամերիկահայ բժիշկ բարերարը համագործակցում են դեռ 2005 թվականից։ Նկատելով Հայաստանում նոր արարական մեթոդների պակասը, Դերցյանը սկսել է աշխատել նոր տեխնոլոգիաների ներդրման ուղղությամբ։ 2010 թվականին նրա բարերարությամբ Հայաստանը բերվել քարեր կոտրող առաջին լազերը, որով արդեն կատարվել է 400 վիրահատություն։ Քվանտոլազերը այս ոլորտի երրորդ թռիչքային քայլն է։ Շատ գործազվող այդ պրոստատի պարորակ ընդլայման գործողություններն են, որ այս լեզերով կարելի է բուժել, բայց կան նաև այլ հիվանդական հիվանդություններ, որ կարելի է այս լեզերով թարմանել։ Միզավարգի ուրուցքներ,
միզուգի նեղացումներ եւ այլն եւ այլն։ Արյան կորուստը կտրուկ նվազելու է եւ հիվանդների ապակիման օրը հասնում է 24 ժամվա։ Այսինքն ամենաճբարտացած եւ թեթեւ հիվանդները 1 օր հետո կարող են գնալ տուն։ Ինչը համարժեք է թե եվրոպական, թե ամերիկական բուժման ստանդարտներին։ Բավականին թանկ սարք է, գիտեմ, որ աշխարհում առաջատար կենտրոններում է դրված եւ ուրախ եմ, որ այս կենտրոնը շարունակում է նորարարության եւ բարձր տեխնոլոգիաներով շարժվելու իր ճանապարհը։ Քվանտոլազեր սարքի կիրառումն ապահովելու է անվտանգ արդյունք եւ լուրջ որակական փոփոխություններ է բերելու, ասում է Իզմիրլյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանը, նշելով, որ շագանակագեղձի եւ փափուկ հյուսվածքների անարյուն վիրահատություն կատարող այս սարքի մասին քննարկումներն առանցքային են լինելու ուրոլոգների ասոցիացիայի ամենամյա գիտաժողովում։ Այն ավանդաբար անցկացվում է Իզմիրլյանի Սուրբ Ներսես մեծ գիտական կենտրոնում։ Այդ ասոցիացիայի աշխատանքներին մասնակցում են և տեղաբնակ ուրոլոգները և արտասահմանում գտնվող մեր հայրենակիցները, գալիս են Ֆրանսիայից, գալիս են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, գալիս են Գերմանիայից, գալիս են Ռուսաստանից, որտեղ որ շատ հզոր ուրոլոգական հայ արմատներով թիմ կա։ Ուրոլոգների ավելի քան 25 տարվա պատմություն ունեցող ասոցիացիայի ամենամյա նիստում կքննարկվեն ուրոլոգիայի ընթացիկ հիմնախնդիրներն ու զարգացման ուղղությունները։ Անահիտ Դարփինյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Սաղմոսավանքից քիչ հեռու Արալեռան Փեշին շուտով վեր կխոյանա Սաղմոսավանի հայորդաց տունը։ Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը կատարում է հիմնարկեքի արարողություն։ Շինարարությունը նախատեսվում է ավարտին հասցնել մյուս ուսումնական տարեսկզբին։ Կառուցումը համատեղ հովանավորել են ֆրանսահայ գործարար Լևոն Քաբաբչյանը և եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան կլոր սեղան միջեկեղեցական բարեգործական հիմնադրամը։ Մենք ունենք մի քաղաքականություն, որը չի փոխվեր։ Աշխատում ենք Հայաստանի և Արցախի բոլոր վայրերում։ Մեկ բացառություն ունենք, Երևանում չենք աշխատում։ Այսինքն մեր հիմնական նախապատվությունը համայնքներում, փոքր քաղաքներում, փոքր համայնքներում այնպես կազմակերպել, այսինքն օգնել, որպեսզի կյանքը այնպես կազմակերպի, որ մարդիկ այնտեղ իրենց զգան ինչպես, չգիտեմ, ինչպես աշխարհի կենտրոնում։ Իրենց համար դա լինի աշխարհի կենտրոնը։ Սաղմոսավանի հիմնական դպրոցում սովորում է շուրջ 100 աշակերտ, նույնքան կամ ավելի շատ դպրոցական ունի նաև հարևան Արտաշավան համայնքը։ Սաղմոսավանցիները հյուրընկալդրացու նման պատրաստ են իրենց դռները բացել արտաշավանցի տարեկիցների առջև։ Միայն թե ինչպես խոստացել են շինարարները, հայորդաց տունը 1 տարուց կառուցվի և հետաքրքիր ուսումնական լսարաններ բացվեն։ Մենք հետևյալ քաղաքականություն ունենք, այդ որ ասում ենք մասնակցային կարիքների գնահատում։ Այստեղի կարիքները ես միայն չպտի գնահատեմ կամ իմ գործընկերները, պետք է գնահատեն այստեղի երեխաները, գյուղի բնակիչները, հոգևորականները, իրենք պետք է ասեն իրենց ինչը պետք, ինչ կուզեին իրենք։ Մենք գուցե կփորձենք մի քիչ ուղղորդել իրենց, բայց հիմնական խոսքը, ծանրակշիռ ու որոշիչ խոսքը իրենցն է։ Ֆրանսահայ գործարար Լևոն Քաբաբչյանը երկար տարիներ եղել է Հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչության անդամ, հովանավորել է բազմաթիվ բարեգործական ծրագրեր Հայաստանում, Արցախում և Փարիզում, իսկ Սաղմոսավանի հետ նրան կապում է որդու՝ Քրիստոֆ Արմեն Քաբաբչյանի անժամանակ մահը, որդին նպատակադրվել էր բնակություն հաստատել Սաղմոսավան համայնքում և նպաստել գյուղի զարգացմանը։ Այսօր որդու չիրագործած երազանքն իրականացնում է ընտանիքը ուսումնական մշակութային կենտրոնի կառուցմամբ։ 2005-ին հունվարին մեր դեղան մահացավ դժբախտաբար և խոստեղ կերզմանը իր այդ բանը տակարգա և այն օրը որոշեցինք, որ մի պահ մը բիդինեք ասկյուղին համար։ Եվ անձրակիրը հիմա միայն գրսավ իրականացվիլ։ Շինությունն իր արտաքին տեսքով և ներքին հարմարություններով նման կլինի Հայաստանի տարբեր բնակավայրերում Մայրաթորի և Հայկական բարեգործական ընդհանուր միության հովանավորությամբ գործող հայորդաց տներին։ Ուսումնական ծրագրերը, խմբակները կընտրվեն մանկավարժների, տնօրինության և հովանավորների օգնությամբ։ Լիանա Չիչակյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։ Thank you.